Ես ստիպված եմ ունենալ պատասխան սուրճել հյուրասիրել, ձեզ չեմ կարող, որովհետև դա այլ օրենքով նախատեսված ամնությունների հյուրասիրություն չի։ Եվ եթե մենք չշտկենք օրենքը, այս մասով մենք ունենալու ենք ուրիշ խնդիրներ։ Ես խնդրում եմ մի հատ այս հարցին անդրադառնանք, եւ եթե օրինակ հնարավորություն ունենք առնվազն մեծ առաջարկ քննարկենք եւ ամսի 18-ին փորձենք սա այլ շտկենք, մտցնենք նախագծի մեջ, որպեսզի մենք ես չեմ ուզում ես որևիցե ցանկություն հանցավոր վարկելից ունենալու չեմ ուզում, բայց սուրճ խմելուց հրաժարվելու կամ սուրճ առաջարկելու իրանքից եւս չեմ ուզում զրկվեմ։ Մի հատ խնդրում եմ ձեր եզրափակիչ ելույթում որ անդրադառնանք այս հարցին, ասում եմ հնարավորինս փորձենք անդրադառնալ նաև նրան, թե ինչպես են, ինչ են կանելու հետագայի հետ, որովհետև իրավիճակը այնպես է, ինչպես ինքան։ Դրա խնդրեմ, այդ այլ ելույթներ չկան, եզրափակիչ ելույթի կարիք դին ազան չեք տեսնում։ Հիմա չգիտեմ օրենքը խախտեմ թե չէ, բայց մարդուտին հաստատ շնորհավորել եմ ժողովուրդ ջան, ասում որ ունացած։ Ձեզ դամար հաստատ շնորհավորելու եմ։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, նախ անդրադառնամ հարակից զեկուցողի առաջարկին, բնականաբար այո, դա արդեն մենք ենք քննարկել այդ առաջարկները, առաջարկը ստեղության ուղղված է նրան, որ դատական համայնքին վերաբերելի համապատասխան հոդվածները համապատասխանեցվեն այն կարգավորումներին, որ արդեն իսկ կան եւ նախաձեռնվել են տվյալ փաթեթով։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ հորդորել եւ կոչ անել, որ մեր ներկայիս նախագիծը գործող կառուցակարգերին չեն վերաբերվում, վերաբերվում են ընդհանրապես պետության սեփականությունը դարձած նվերների տնօրինմանը, բայց պարոն Վարդանյան, բնականաբար արձագանքելով ձեր քննարկման առարկա դարձած հարցերին, ես ուզում եմ նշեմ, որ այո, այս կարգավորումները ձեր գնահատականը, որ թերի են գուցե եւ չեմ գիսի, բայց բնականաբար հետագա պարոն Կարապետյան, այդ դենցը ուրեմն կոնկրետ հարցադրումներից կոնկրետ պատասխան տալու։ Կարծոք օրենքի շրջանակներում սուրճ հյուրասիրելը, մարդուտին օրինակ ծաղիկ նվիրելը կամ պարոն Ազարյանի կամ ձեզ օրինակ ճաշի հրավիրելը, երբ որ հաշիվ փակում ես կամ դուք ընդունելի նվերները օրենքի տեսանկյունից։ Կարադառնամ, այնուամենայնիվ այս մանրամասն կարգավորումները մեզ մոտ նախատեսված է եւս հակակոռուպցիոն ռազմավարությունով իրականացնելու մոտակա ժամանակահատվածում, ձեր հետ ենք բազմիցս քննարկել, որ արդեն իսկ նախաձեռնվել են միջազգային փորձագետների ներգրավմամբ հետագա այս կարգավորումների մշակումը, քննարկումները թե գլխադասայինի, թե այլ պատգամավորների, թե այլ մասնագիտական համայնքների հետ։ Վերջերս ունեցանք նաև հանդիպում հանձնաժողովի հետ, եւս մանրամասն քննարկեցինք եւ որոշեցինք դեպի ուր են գնում, որ պաշտոնական պարտականությունների հետ կապված որևէ նվերի ընդունելը ի վերջո դառնելու է ուրեմն սահմանափակ, եւ 160 000 դրամի գերազանցող որևէ նվեր բառատ բացառությամբ մերձավոր ազգականից ստացած պետք է լինի տաբու, այսպես ասած, սա հետևելով նաև մեր հակակոռուպցիոն խորհրդի վերջին նիստի շրջանակներում, նախավերջին նիստի շրջանակներում հնչեցված կարծիքները եւ առաջարկները։ Անդրադառնալով այնուամենայնիվ պարոն Վարդանյան ձեր հարցին, մարտի 8-ի նվերները հաշվի առնելով դրանց սիմվոլիզմը եւ վստահ լինելով, որ դրանք չեն հետապնդելու նպատակ ազդեցություն գործել ձեր գործընկերների վրա, ես վստահ եմ, որ դուք բնականաբար կաշկանդված չեք լինի այդ ձեր շնորհավորանքը իրականացնելու։ Կներեք, որ ձեզ կրակը գցեցի, պարոն Վարդանյան։ Ինչ վերաբերվում է հյուրասիրություններին, պարոն Վարդանյան, ինչպես գիտեք, մեր ներկա կարգավորումները վերաբերում են միջազգային հանդիպումների, գործողումների շրջանակներում տրված ուրեմն հյուրասիրություններին, որոնք ի վերջո մի օր պետք է նաև ռեպլիկացվեն մեր ներքին իրականության վրա, եւ ես կարծում եմ, որ այս հարցը նույնպես մեր հետագա քննարկումների ընթացքում դառնալու է նաև խնդրոարարկա եւ կարգավորման առարկա։ Տիկին Մինասյան, հանել էինք այն բաժինը, որ պետք է հաշվետվություն ներկայացվեր, թե ում հետ է այդ հյուրասիրությունը տեղի ունեցել, բայց այն լիմիտի շրջանակներում տրված հյուրասիրությունների արգելափակումը դեռևս մնացել է միջազգային այդ գործողումների եւ հյուրասիրությունների շրջանակներում։